Բարև ձեզ։ Եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Արցախակռվե նվիրված գիտաժողով։ Արցախ բռնազավ ծածածող հաշենում հայրենական ու արցախյան առաջին կռվեն զոհերին հուշարձանը պղծվալա։ Ուրուգվայա հայ համայնքի հայերի ցեղասպանության թանգարան ինստիտուտին ցեղասպանության վերաբերյալ արժեքավոր նյութեր հանձնել։ Արևմտյան Հայաստանի սրբավայրերը՝ Մշոր Սուրբ Կարապետ Վանք, աջակցին Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությանը։ Արևմտյան Հայաստան ՊԵԻԴ տարածաշրջանը հայ կլուբ ասոցիացիայի նախագահ Տիկին Միշել Տեր-Գևորքյանի նախաձեռնությունավը Ֆրանսիա Արցախա ինքնավար հանրապետության ներկայացուցիչ պարոն Հովանես Գևորքյանը ներկայացրալա Արցախ ստեղծված իրավիճակը։ Դրանից հետո էլ մասնակիցներին հետ քննարկումներ այլալ։ Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ Արցախյան առաջին պատերազմի վետերան Արմենակ Աբրահամյանը հիշեցրալա Արևմտյան Հայաստանի նկատմամբ Արցախահայության իրավունքների մասին ու հստակեցրալա. Վերօկուպացված Շուշի քաղաքին տեղահանված ընտանիքներն դիմալն Արևմտյան Հայաստանը կառավարությանը, մարդու իրավունքների եվրոպական դատարանը մը իրանց իրավունքներ պաշտպանելի խնդրանքով, այս խնդրանքը ընթացքի մեջ է։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին պայմանավորվածությունավը Ադրբեջանա տիրապետության տակը ընկած Ազոխաշենումը հայրենական պատերազմի Արցախյան առաջին պատերազմի զոհերին հիշատակին նվիրված հուշարձանը պղծվալա։ Վիդեոյն մեջի լավրվամա, թահունցն ադրբեջանցի գրաֆիտիներով հուշարձանը պղծալ։ Ուրուգվայա հայ համայնքի հայերի ցեղասպանության թանգարան ինստիտուտին հայոց պատմության ու հայերի ցեղասպանության մասին մի քանի հատ կարևոր նյութեր են հանձնել։ Թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանը նշալավ էր, Ուրուգվայի մեծ նշանակությունն է հայ ժողովրդին հետի, որովհետև Պերվի պետությունն այլալ վերոզալա հայերի ցեղասպանությունը ճինանչի։ Սաղ էս նյութերը մեծ նշանակություն ունին մեր թանգարին հետի, ասալա թանգարին տնօրենը։ Մշոր Սուրբ Կարապետ Վանքային համալիրը Արևմտյան Հայաստանը մեծ հայքին Տրուբերան նահանգին Տարոն գավառումն այլալ, հեթանոսական մեհենատեղի այլալ, 4-րդ դարում քրիստոնեությունը ընդունելուց հետո Վանք հատարալ, Սուրբ Կարապետը մենակ եկեղեցի կամ տաճար չի, տաճարների ամբողջությունն է, Սուրբ Կարապետին Վանքը Արևմտյան Հայաստանը ամենամեծ ու ամենանվիրական սրբավայրն այլալ, ցավոք Վանքը մհենգ ավիրված է։ Հարգելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը ինքնագովազդ դավչի զբաղվում։ Արևմտյան Հայաստանի ճակատագրավ մտահոգված հայրենակիցներ, սորմունք ավելի քան երբևիցե համախմբվելի կարիք ունինք։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը այն հարթակնա, շտեղմունք կարինք շփվինք, ուր ճինանչինք ու մեր պատմական հայրենիքի մասին տեղեկություն ստանանք։ Եկիք միասին արդարության վերականգնման հետի պայքարինք, միասին մունք ավելին կարինք անինք։ Մհենգ Անդրե իմ Շուշի երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին, կտեսնվինք հաջորդ շաբաթ։ Հաղթանակը մերն է։ Չունչա մստաբալ, սիպտակաչավ ազգս միացրալ, լերների թրսան է կնքրալ, տորչոնից նորից ազատագրալ, հային հայաշուշին միշտ պահալ,